Երբ որ Գալստյան Լյովան կար, հետո տարավ ՄՎԴ-ի մինիստր։ Գալիս ասում են ինգեր Գալստյան, մի հատ տարիքով մարդ ենք բռնել, բան, ինչ որ չգիտեմ ինչ է արել, այնպես հետաքրքիր մարդ է։ Ասում են եկել գնանք տեսնենք։ Մեկը գալիս է 85 տարեկան մարդ է եղնում, ասում է հոպար անունդ ինչ է, կսե Աշոտիկ։ Իա։ Կսե հոպար Աշոտը հասկացանք, իկը որն է։ Կսե ղախպի տղա, դու իկից բան չես հասկնա։ Հիմա ամեն մարդ չէ որ իկից կհասկնա, իկը դա պատիվ է, լավ իմացեք, մենք դրանից վատ չենք զգա, դուք էլ իկ պիտի լինեիք։ Կարևորը չլինենք, Աշոտի անունն եղնենք Աշխենուհի, դա չլինենք, իկը դա հարգանք է, հասկանալի է, բանը, չգիտեմ դրանց տղա են, դա անուններն ինչ է դրանց, կանիկ մարդկանց անունները ո՞ն, անուններն չգիտեմ դրանց, բան, մի խոսքով չեմ ուզում, այսինքն իկը դա է, ասեցի որ սովորեք։ Հետո մխի պատմությունը գիտես, եկեցի էդ էլ պատմեմ, քանի որ Գյումրիում եք, բան, մխի պատմությունն է պատմեմ։ Ուրեմն մի հատ երկիր է եղնում, մի հատ մխ սարքող է եղնում, օրական շաբաթը 50 հատ մխ է սարքում, գալիս են թագավորից, դե պիտի 500 հատ մխ սարքես, ասում է, գիտեք, ես 50 հատից ավել չեմ կարող, սաղ ընտանիքս հավաք եմ, բան, անջախ շաբաթվա մեջ 55 հատ սարքեմ, կսե չէ, եթե չէ, շաբաթ մետո կուկան կտանին քեզի կգլխատենք։ Վերջ էս մարդը կանչում է աղբերներին, հարազատներին, բոլորին սաղին կանչում է, ասում է թագավորը հրաման է տվել, պիտի 500 հատ սարքենք, բայց եկեք օգնենք։ Վերջը սարքում են 60 հատ։ 60 հատ ու առավոտ արդեն լույսը պիտի բացվի, բան, սաղին մնաս բարով են անում, երեխեքը լաց են եղնում, որ հիմա ձիավորները կգան, այս մխ սարքողին կտանեն։ Մեկ էս ձիավորները որ գալիս են, կսե հաջողություն ձեզ, ձեր ցավը տանեմ, այս մխ սարքող տանին կախաղան անեն։ Մեկը այս թագավորի, տեսնում են թագավորի բան, շքախումբն է, մտնում են, կսեն մխ ենք ուզում։ Կսե հա, պատրաստել ենք, բայց 5 հատ ավել ենք սարքի բան։ Չէ, կսե, ուրի մխ է մեզի պետք, կսե ինչ եղել։ Կսե թագավորը մեռել է, թագավորի համար դագաղ պիտի սարքենք այդ մխերը։ Հիմա թող շատ չմտածեն, կարող է իրանցը շուտ գա, քան մերը, հասկանալի է։ Կյանքը այդպես պատմություններ է կա։ Եվ վարչապետ դառնալ- Փոս փորողը փոսը կգնի, այդպեսի բաներ։ Եվ վարչապետ դառնալու ձեր հավակնությունները նորից ուժի մեջ են, պարոն Ղուկասյան։ Ուրեմն վարչապետ դառնալու հավակնությունները ես ընդհանրապես պետական պաշտոնյա չեմ ուզում դառնալ։ Ես ավելի անկախ եմ սիրում ու ամեն ինչ։ Եթե Հայաստանը տեսնում եմ, որ թուրքացման են տանում, ես ոչ թե վարչապետ կդառնամ, ես վիկինգ կդառնամ, հասկանալի է։ Միայն դա է ինձ, որ տեղից շարժում է։ Թե չէ ինձ պաշտոն ես չեմ ուզում։ Ես այնքան աշխատել եմ, հերիք է։ Ես արդեն 65 տարեկան եմ, ինձ ինչ պետք է որ ես կամ, բայց երբ որ տեսնում եմ, տանում են երկիրը թուրքացման, տանում են երկիրը վիլայետ սարքելու, ամեն ինչ կդառնամ հանուն Հայաստանի Հանրապետության։ Հասկանալի է, եւ պետականությունը պաշտպանելու։ Այսքան բան։ Շնորհակալություն։